Это паттерн. Asta de Lilova, ce Lilova? Lilova ce? Stai ne arăți, ne arăți. Mi-a adus a voli anul comandoia. Իրա հարևանները, իրայնց վախնում են, իրա ոտնաձայներից ու որ ինքը կրակարտեց. Մի օր ինքը հանդիպումա մի հատ աղջկան, որի անունը Սյուզիա. Սյուզին ասում է, ինչի ես դու կրակարտեց. Վիշապ ասում է, ինչ անեմ, ես վիշապ եմ. Հետո մի օր ինչ ալինում? Մի հատ լապտերավար Չարլի կար։ Ու մի հատ լապտը նավար անում է Չարլի։ Ինքը հիվանդանում չի կարողանում գա ու լապտերները վարլի։ Սյուզին կանքյում է վիշապ կոմանդոն գալիսա գրակով վարում է լամպերը ու մասկել իրեն չեն Այլ չեն վախում։ Այլ հնում վլապտերիքները ինչ էին վառում, ոնց էին վառում։ Յուղով, ոտենց մոտերին էին վառում էին, ամեն երեկ բա, հա։ Ապրես, լավ, լավ է կյատեր էտ մեկ է։ Ինչ պայց ասալ է, ինչ ես մոտավում։ Ասա։ Բան չեմ մոտավում։